Գալիս աշխարհ ենք մտնում լավի, բարու հավատով։ Առած մեկի փոխարեն հազար տալու հավատով։ Հավատը մեզ մենք իրեն սպանում ենք, և սակայն հեռանում ենք աշխարից աշխարհ գալու հավատով։ Պատահում է սիրտդ լցվում ու չի լալիս ժամանակին։ Ամպը անձրև է խոստանում ու չի տալիս ժամանակին, շտապում է կամ ուշանում։ Եվ այսպես էլ գլխի չընկանք, թե մեր ուզած ժամանակը երբ է գալիս ժամանակին։ Գլուխ չեմ հանում աշխարհի բանից, գլուխ չեմ հանում ինքս ինձանից, և ճարս կտրած աստծուն եմ դիմում, վերին ողորմած, ինչպես է լինում, որ երկար մի կյանք շնորելով ինձ չես օգնել կարգին, որ չշփոթեմ ես եղեգուս ինձ, որ ուշքս մի քիչ գլուխս բերեմ, ամոթը վախից կարգին տարբերեմ, ուշքը չես պահում դուր ուտանիքիս, ինչու չես օգնում դու հոգնատանջիս, ուշը շնջում է աստվածականջիս, տեղդ պինդ մնա, մի քրքրիր քեզ, տարիքն ինչ անի, քո բախտն է այդպես։ Ինչքան ցավեր են անցել աշխարից, բայց աշխարհն էլի տնքում է ցավից։ Տիեզերքները թռիչքով չափում, և ինքը ցավից գլուխ չի թափում։ Եթե կա Աստված, թող այնպես անի, որ լինեմ վերջին մեռնողն աշխարհի, և այնպես անի, որ ինձ հետ առնեմ, աշխարհի բոլոր ցավերը տանեմ, ինձնից հետո աշխարհի վրա թող ոչ մի մորմոք ու ցավ չմնա, թող մնա միայն ցավը երկունքի, և միայն սիրո մորմոքը մնա։